Փողոցային առևտրով զբաղվողները կրկին կառավարության շենքի դիմաց են, ինչ եղան խոստացած տաղավարները։ Տաղավարները ասացին, որ կլինի միանման, միաձև, կանաչ գույնի ներկված, շատ գեղեցիկ, մենք համաձայնվեցինք, միջև որ սպասում ենք այդ տաղավարներին և ոչ մի ձայն չկա։ Քաղաքապետարանից առևտրականներին խոստացել են փողոցում առևտուրանելու փոխարեն հունվարի 1-ից պտուղ բանջարեղենը ծածկով տաղավարներ կտեղափոխվեն, բայց մինչև այսօր ձայն չկա։ Բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցությունը մեր ձայնը հասանելի է դարձնում, Երևանի ավականները ներս են հրավիրում և ձայնը հասանելի են դարձնում, բանակցությունները վարում ենք, որպիսի մենք աշխատենք մինչև նոր տարի, մինչև հունվարի 1-ը և Երևանի քաղաքապետարանը մեզ կտրամադրի տաղավարներ։ Առևտրով զբաղվողները տաղավարներ ակնկալում են մարդաշատ վայրերում, անհնար է ասում են գնալ շուկայում կանգնել, նրանք ապրանքը գնում են այդ շուկաներից և մի քանի կոպեկով ավել վաճառում փողոցում։ Քաղաքապետարանում առևտրի վարչության պետը քաղաքապետի անունից մեզ ասել է, որ կկառուցենք տաղավարներ և եթե լսել ենք հեռուստացույցով մեր Հայկ Մանրությանը քաղաքապետն էլ է այդպիսի առաջարկ արել, որպիսի մարդկանց տեղավորենք ինչ-որ բանով։ Միգուցե նա տեղյակ չէ մեր խնդիրները, որ մենք այսօր փողոցում ենք։ Մինչև հունվարի 1-ը պետքա, որ պատրաստ լիներ։ Առևտրականները կանգնում են հիմնականում Տիգրան Մեծ և Մաշտոցի պողոտաներում, նրանց ասել են տաղավարները քաղաքի տարբեր վարչական շրջաններում են լինելու։ 12 վարչական շրջաններում պետք է միասին քայլենք քաղաքապետանի աշխատակիցների հետ, ընդհանուր համաձայնության գայինք, ամեն վարչական շրջանում որոշակի տեղ ընտրենք, այդտեղ կառուցվեր տաղավարներ։ Կոնկրետ պրոսպեկտի Մաշտոցի պողոտայի շրջանակներում 5-6 հատ տեղ ենք առաջարկել, որոնք ոչ մեկն էլ համաձայնության չենք եկել, ասել են հնարավոր չի այդտեղ փողոցային առևտրով զբաղվել։ Թե ինչ է լինելու առևտրականների հետագա ճակատագիրը, իրենք էլ չգիտեն։ Կառավարության դիմաց պահանջում են իրենց բողոքը քաղաքապետարան հասցնել։ Վոլոդիա Հովսեփյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։